Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Շնորհակալություն, հարգելի մեզ հետևողներ, ողջունում եմ ձեզ եւ ձեզ եմ ներկայացնում այս պահի դրությամբ կենտրոնական ընտրական հանձնաժողովի իրավիճակային վերլուծության կենտրոնում ստացված ահազանգերի վերաբերյալ տեղեկատվությունը։ Այսպիսով մեր քաղաքացիների դժգոհությունների մեծ մասը կապված է ընտրողների ծանուցում չստանալու հանգամանքի հետ, բաց է լրացվում է մեր աշխատակիցների կողմից ընտրողներին տրամադրված տեղեկատվությամբ իրենց տեղամասերի համարների եւ գտնվելու վայրերի վերաբերյալ։ Նշված խնդրին անդրադարձել է նաեւ ոստիկանության, միգրացիա եւ քաղաքացիության ծառայության պետը, եւ հարցը փորձ է արվում կարգավորել նաեւ տեղեկատվական այլ եղանակով, ինչպես նաեւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքի միջոցով քաղաքացիները հնարավորություն ունեն գտնելու իրենց տեղամասերը, որը մշտապես գործում է եւ այդ մասին տեղեկատվություն նաեւ մեր կողմից տրամադրվում է։ Ստացել ենք նաեւ տեղեկատվություն տեղամասում գտնվելու իրավունք ունեցող անձանց կողմից տեղամասում գտնվելու վերաբերյալ։ Տեղեկատվությունը ուսումնասիրվել է, պետք է ասեմ, որ ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ միջազգային մեր գործընկերները, այցելուները կամ միջազգային դիտորդները տեղամասային կենտրոն են ներկայացել ընտրական օրենսգրքով սահմանված թարգմանչի ուղեկցությամբ, եւ որևէ խնդիր այդ առումով չկար, սակայն հաշվի առնելով մեր տեղական դիտորդների արձագանքը եւ փաստը որպես իրավախախտում կամ խախտում ներկայացնելը, կենտրոնական ընտրական հանձնաժողովը հանդես է եկել հայտարարությամբ եւ անդրադառնալով Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքին, մասնավորապես 31-րդ, 32-րդ եւ 65-րդ հոդվածներին, պարզաբանել է, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը թարգմանչի, ուրեմն վկայականի ձև չի սահմանել եւ թարգմանիչներին վկայականներ չի տրամադրել։ Վերջինները հանձնաժողովի նիստերին, ինչպես նաեւ քվեարկության ընթացքում քվեարկության սենյակում ներկա գտնվելու համար վկայական կրելու պարտականություն չունեն, եւ դրանով խնդիրը լուծվել է։ Ստացվել է ահազանգի մասին, որ ընտրողներից պահանջում են հրապարակել, թե ում օգտին են քվեարկել։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ չի թույլատրվում ընտրողին պարտադրել որևէ եղանակով հրապարակել իր քվեարկությունը, ավելին, քվեարկության արդյունքը հայտնելուն հարկադրելը կարող է առաջացնել քրեական պատասխանատվություն։ Ուստի օգտվելով առիթից հորդորում եմ զերծ մնալ նման վարքագիծ դրսևորելուց։ Այստեղ ուզում եմ հատուկ շեշտել, որ էական չի, թե զանգվածային լրատվության միջոցների կամ այս կամ այն հարցում իրականացնող կազմակերպությունների կողմից հադարվում ընտրողին որևէ կերպ հարկադրել, պարտադրել, հրապարակել իր քվեն արգելվում է եւ ավելին նույնիսկ առաջացնում է քրական պատասխանատվություն։ Եվս մեկ խնդիր, ընտրողը ներկայացել է նոր ստացած անձնագրով, գիտեք, որ ցուցակները մեզ մոտ երկու մասի են բաժանվում պայմանական, ու երկու տեսակի են լինում, էլեկտրոնային եւ թղթային, եւ էլեկտրոնային նաեւ ցուցակները, որոնք ներբեռնված են սարքում, ներբեռնված են այն անձահաստատող փաստաթղթով, որը որ ներբեռնման պահին գոյություն է ունեցել։ Ավելի ուշ տրամադրված փաստաթուղթը բնականաբար սարքում չի կարող լինել եւ սարքը այդ փաստաթուղթը չի ճանաչի, բայց դա չի նշանակում, որ ընտրողը պետք է զրկվի իր իրավունքից, եւ խնդիրը կարգավորվել է, քանի որ տեխնիկական բնույթ է կրել, տեղում կարգավորվել է, եւ բոլոր դեպքերում ընտրողները հնարավորություն ունեցել են մասնակցել քվեարկությանը։ Եվս մեկ ահազանգը հնչել մեր օտարերկրացիներից, հայերին չտիրապետող օտարերկրացիներից, պատճառաբանություն նա եղել, որ քվեաթերթիկը տպագրված է հայերեն, իսկ իրենք հայերեն լեզվին չեն տիրապետում եւ ունեն ընտրելու իրավունք փաստորեն, քանի որ եթե նույնիսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն, ապա ավելի քան 1 տարի Երևան քաղաքում հաշվառվածնելու դեպքում իրենք կարող են մասնակցել քվեարկության եւ ընդգրկված են ցուցակում։ Հանձնաժողովներին ուղղակի հրահանգվել է հայերին չտիրապետող ընտրողների համար հերթականությամբ ընթերցել բոլոր կուսակցությունների եւ մեկ կուսակցությունների դաշինքի անվանումները ու նաեւ թեկնածուների անունները առաջի երեք համարների, որոնք քվեաթերթիկում կան, մի խոսքով քվեաթերթիկի բովանդակությունը եւ դրանց համարները, նրանց համար ընթերցվել է,
Naev nerants arachark uaki hishel hamare yev kvyathertik'e entrelis arachnortvel hamarov yev hamapatasxan hamari kvyathertik'e entrel u dnel tserari mej. Aiskan ais pai drutyamb ayl teghekatvutyun chuneng, hetagayum handes kgank leratsish teghekatvutyamb. Shnorhakalutyun. Շնորհակալություն, պարոն Կարապետյան, հարցեր ունենք մեր գործընկերներից, Ազատություն ռադիոկայան։ Բնականաբար, եթե ցուցակում չլիներ, չէր կարող քվեարկել, բայց խնդրին, քանի որ ցանոթ չեմ, իսկապես փորձեմ. Շնորհակալություն։ Կան այլ հարցեր։ Չկան, շնորհակալ ենք, պարոն Կարապետյան։